իրավաններն ամփոփում է անցնող շաբաթը, իրավական կարևոր իրադարձությունները մեր դիտանկյունից։ Իրավական շաբաթ Ողջույն, եթե դուք շաբաթվա ընթացքում զբաղված եք եղել եւ ժամանակ չեք ունեցել հետեւել օրվա լրահոսին, ապա այս թողարկումը հենց ձեզ համար է։ Մենք ընտրել ենք անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունները եւ դրանց մասին կպատմենք։ Նախագահ Սերժ Սարգսյանն աշխատանքից ազատել է վարչապետ Տիգրան Սարգսյանի եղբորը Արմեն Սարգսյանին։ Ինչու արտահայտության նախարարությունը հրաժարվեց իր հեղինակած աղմուկահարույց երկու նախագծերից։ Արդյոք որևէ մեկնաստել է նախարարության վրա նման որոշում կայացնելիս, պարզաբանում է նախարարը։ Գրացել է Փաստաբանների պալատի նախագահ Արա Զորաբյանի պաշտոնավարման 100 օրը։ Ինչ է արել այդ ընթացքում եւ ինչ անելիքներ կան։ Իրավաբանները քննություն են հանձնում։ Հայտնի են փաստաբանական դպրոց ընդունված իրավաբանների անունները։ Այսուհետև հայերն առանց վիզայի Ռուսաստանում կարող են մնալ ընդամենը 90 օր։ Ռուսաստանն իր դաշնային երկու օրենքներում փոփոխություններ է կատարել։ Եղվարդի դատարանը մերժել է Վարդան Պետրոսյանին ձերբակալելու մասին որոշման դեմ բերված պաշտպան Նիկոլայ Բաղդասյանի բողոքը։ Վերակնիչ քրեական դատարանը նույնպես մերժել է Վարդան Պետրոսյանի կալանավորումը եւս երկու ամսով երկարացնելու որոշման դեմ բերված բողոքը։ Նիկոլայ Բաղդասյանը հայտարարում է արդարության չհասնելու դեպքում դիմելու են Եվրոդատարան։ Ֆինանսական բուրգի հայտնի գործով անբաստանյալի առողջական վիճակը ծանր է, դատական նիստի մանրամասները։ Ոստիկանությունում կադրային փոփոխություններ են տեղի ունեցել։ Աշխատանքից ազատվել է ոստիկանության Շիրակի մարզային վարչության պետ Կարեն Բաբակեխյանը։ Փաստաբանների պալատի նախագահ Արա Զորաբյանի որոշումներով այս շաբաթ դադարեցվել են երկու փաստաբանների փաստաբանական գործունեության արտոնագրերի գործողությունները եւ դրանք ճանաչվել ուժը կորցրած։ Նրանց անունները հանվել են նաեւ պալատի փաստաբանների ցուցակից։ Ինչու՞։ Ինչ հարցեր են ընդգրկված եղել կառավարության իսկ օրակարգում։ Անհրաժեշտ է ապակրիականացնել քրեական օրենսգրքի 205-րդ հոդվածը, բիզնեսի ոլորտում իրավական խորհրդատու Սեդրիկ Կասատյանը մտահոգված է Հայաստանի բիզնես միջավայրը վտանգված։ Սահմանադրական դատարանը կասեցրել է պարտադիր կուտակային համակարգի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 76-րդ հոդվածի եւ 86-րդ հոդվածի 7 մասի գործողությունները, մինչև դրա սահմանադրականության հարցին անդրադառնալը։ Նախագահ Սերժ Սարգսյանը հրամանագիր է ստորագրել վարչապետ Տիգրան Սարգսյանի եղբորը Արմեն Սարգսյանին Կորեայի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպանի պարտականությունից ազատելու մասին նախագահի մեկ այլ հրամանագրով Ճապոնիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Հրանտ Պողոսյանը համատեղության կարգով նշանակվել է Կորեայի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան։ Արտադատության նախարար Հրայր Թովմասյանը նորմալ է համարում այն հանգամանքը, որ նախարարությունը հրաժարվել է իր հեղինակած աղմկահարույց երկու նախագծերից՝ փաստաբանության մասին եւ պետուրքի մասին ՀՀ օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելուց։ Այնպես չի, որ արտադատության նախարարությունը ինչ նախաձեռնում է միջևերջ պիտի հասցնի։ Կան տարբեր քննարկումներ, դրվում են շրջանառության մեջ, գտանք մեկ այլ լուծում, մեկ այլ եղանակ, դա եղա։ Այսինքն հրաժարվեց, ինչ որ մեկը ազդեց, չկա այդպիսի բաներ, կա նորմալ քննարկումներ։ Նախարար իրավաբանների հետ զրույցում նշել է, որ այս տարվա ընթացքում փաստաբանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նոր նախագիծ կմշակվի եւ մի շարք նոր լուծումներ կտրվեն, այդ թվում որոշակի օրենքը փոխվի հանրային պաշտպանի գրասենյակի վարչատրության ձևը։ Լրացել է Փաստաբանների պալատի նախագահ Արա Զորաբյանի պաշտոնավարման 100 օրը։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ վերջինս մանրամասնել է, թե ինչ է արել իր պաշտոնավարման 100 օրվա ընթացքում եւ ինչ անելիքներ կան առաջիկայում։ Կազմակերպված հանդիպմանը պալատի նախագահ հրավիրել էր նաեւ Փաստաբանների պալատի նախագահի նախկին տեխնացու ներկրոնվել Գրիգորյանին եւ Տիգրան Աթանեսյանին։ Վերջինս նամակով տեղյակ էր պայել, որ չի կարող ներկայանալ, սակայն իր կարծիքահաշվետվության մասին անպայման կհայտնի։ Կրոնվել Գրիգորյանը խոսելով Արա Զորաբյանի պաշտոնավարման օրերի մասին նշեց, որ կատարված քայլերը նաատում է դրական կատարված աշխատանքի համար։ Ամենակարևորը, որ երևի թե ձեր կողմից հարցը տրվեց յուրայիններ օտարներ, ես այս 100 օրվա ընթացքում այդ տարբերությունը չեմ զգացել։ Ընդունում եմ դրական այդ առումը, որ Զորաբյանի համար յուրային եւ օտար չկա, բոլորն յուրային են։ Արա Զորաբյանն անդրադառնալով իր արչեվ դրված խնդիրներին փաստեց, որ բավական լուրջ քայլեր են արվել պալատի գործունեությունն առավել թափանցիկ դարձնելու ուղղությամբ։ Նախ պալատի խորհրդի եւ նախագահի որոշումները հրապարակում են պալատի կայքեջում։ Ի դեպ օգտվելով արդից նշեմ, որ այսօր մենք նաեւ գործարկեցինք Փաստաբանների պալատի նոր կայքեջը։ Նորաստեղծ կայքում հնարավորություն է նախատեսվելու առցանց հետևել պալատի խորհրդի նիստերին։ Դա երկու այսպես ասած առավելություն կտամես, նախ առաջի պալատի խորհրդի անդամներին որոշակի զսպվածություն կառաջացնի նրանց մոտ եւ բոլորս էլ կգիտակցենք, որ մեզ բոլոր տեղերից հետևում են եւ պետք է նիստերը չանենք տնավարի, հա, այլ պաշտոնական ընթացակարգով։ Երկրորդ, մեր փաստաբանները կիմանան, թե ինչով է զբաղվում իր կողմից ընտրված խորհրդի անդամը։
Այս 100 օրերի ընթացքում տեղի են ունեցել նաև կադրային համալրումներ, քանի որ ըստ պալատի նախագահի կառույցի արդյունավետությունը մեծ մասամբ կախված է հենց որակյալ կադրերից։ Պալատում ստեղծվել են նոր հաստիկներ, մասնավորապես ֆինանսական տնօրեն ինստիտուտ է ներդրվել։ Մենք ունենք ֆինանսական տնօրեն, այսինքն պրոֆեսիոնալ անձ, որը ինքը ներկայացնում է եւ կազմակերպում է պալատի ֆինանսատնտեսական քաղաքականությունը։ Այդ առումով նրան ազատություն է տրված, որոշ վերահսկողական մեխանիզմներ ենք նախատեսել եւ դրանով զբաղվում է մասնագետը։ Մամլո խոսնակի ինստիտուտն է զարգացել պալատում։ Հանդիպման ժամանակ Արա Զորաբյանը անդրադարձավ նաև մարզային փաստաբաններին, նշելով, որ վերջիններիս վիճակը բավական վատ է։ Նրանք չունեն գրասենյակներ, երբեմն ստիպված են լինում գործեր կատարել անգամ բնամթերքի դիմաց վարձատրվելով։ Լուրջ քայլեր են մշակվում, որպեսզի այս խնդիրը համապատասխան լուծում ստանա։ Փաստաբանների պալատի նախագահ, խոսելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության փաստաբանների մասին, նշեց, որ վերջիններս փաստաբան դառնալու համար պետք է սովորեն և վերապատրաստվեն փաստաբանների դպրոցում։ Այս ուղղությամբ ևս մշակվում են որոշակի քայլեր։ Հանդիպման ավարտին Արա Զորաբյանը, եզրափակելով իր խոսքը, վստահեցրեց, որ պալատը հասարակությանը ցույց է տալիս ինչպես լավ կողմերը, այնպես էլ բաց թողումները, վատը մեզ մոտ պատժվում է, իսկ լավը խրախուսվում։ Փաստաբան դառնալու ցանկություն ունեցող իրավաբանները քննություն են հանձնել։ Հունվարի 23-ին և 24-ին փաստաբանական դպրոցում անցկացվել են 2014 թվականի գարնանային հոսքի ընդունելության քննությունները։ Մասնակցության հայտ են ներկայացել 167 դիմորդ, նախատեսված 60 տեղի համար։ Փաստաբանական դպրոց ընդունված իրավաբանների անուններն արդեն հայտնի են։ Փաստաբանական դպրոց ընդունված իրավաբանների անունները արդեն հայտնի են։ Քննությանը մասնակցած 132 իրավաբաններից 61-ն ընդունվել են դպրոց, 134 միավորից մինչև 150 միավոր։ Սրանք են եղել դպրոց ընդունված իրավաբանների միավորների սահմանները։ Ամենաբարձր արդյունքները գրանցել են իրավաբաններ Տիգրան Խաչատրյանն ու Նարինե Սարգսյանը, հավաքելով առավելագույն 150 միավորը։ Տրամադրվել է նախորոգ 2400 թեստ և դրա պատասխանները։ Համակարգիչը պատականության սկզբունքով ծրագրի միջոցով ընտրում է 150 հարթ ըստ համամասնության քրեական կամ քաղաքացիական ուղղվածության։ Հավակնորդը, դիմորդը ընտրում է ճիշտ պատասխանները, քննությունը ավարտելուց հետո ստանում է միավորը, թե չկա միավորը ինքը հավաքել։ Փաստաբանական դպրոցը այս տարի քննություններին օնլայն հետևելու հնարավորություններ են ձեռել։ Փաստաբանական դպրոցի տնօրեն Նիկոլայ Բաղդասարյանի խոսքով տարեստարի դիմորդների թիվն ավելի է մեծանում։ Իրավաբանի բակալավրի աստիճան և դիպլոմավորված մասնագետի որակավորում ունեցող ցանկացած անձ կարող է ընդունվել փաստաբանական դպրոց։ Դպրոցը հիմնադրվել է 2012 թվականից։ Այնտեղ ուսուցման տևողությունը 1 տարի է բաղկած ըստ տեսական և գործնական մասերից։ 1 տարվա վարձավճարը կազմում է 500 000 դրամ։ 2014 թվականի հունվարի 1-ից Ռուսաստանի Դաշնությունը ուժի մեջ են մտել Ռուսաստանի Դաշնության ելքի և Ռուսաստանի Դաշնության մուտքի, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնությունը մոտար երկրյա քաղաքացիների իրավական կարգավիճակի մասին դաշնային օրենքներում կատարված փոփոխությունները։ Համաձայն նոր կարգի 2014 թվականի հունվարի 1-ից սկսված, Ռուսաստանի Դաշնություն առանց վիզա մուտքի իրավունք ունեցող պետությունների, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, կարող են Ռուսաստանի Դաշնության տարածքում մնալ ընդամենը 90 օր, յուրաքանչյուր 180 օրվա ընթացքում։ Դա նշանակում է, որ այդ պետությունների քաղաքացիները Ռուսաստանում 90 օր գտնվելուց հետո այլևս չեն կարող հատել Ռուսաստանի սահմանը և անմիջապես հետ վերադառնալ, ինչպես դա անում էին նախկինում։ Անհրաժեշտ է հաշվի առնել վերոհիշել կարգ խախտողների համար սահմանվել Ռուսաստանի Դաշնություն մոտ գործելու արգելք 3 տարի ժամկետով։ Եղվարդի դատարանը մերժել է Վարդան Պետրոսյանին ձերբակալելու մասին որոշման դեմ բերված պաշտպան Նիկոլայ Բաղդասարյանի բողոքը։ Վերաքննիչ քրեական դատարանը նույնպես մերժել է Վարդան Պետրոսյանի կալանավորումը ևս 2 ամսով երկարացնելու որոշման դեմ բերված բողոքը։ Նիկոլայ Բաղդասարյանը հայտարարում է արդարության չհասնելու դեպքում դիմելու են Եվրոդատարան։ Նշենք, որ Վարդան Պետրոսյանի գործով արդեն հայտարարվել է նախաքննության ավարտ։ Առաջին որոշումը Դակոտայի մարզի առաջին ատյանի դատանի որոշումն էր, դատավոր Բաղդասարյան Յուրայի նախագահությամբ։ Խնդիրը ինչու՞ ներկայանում, մենք մեր կողմը պնդում էր, որ Վարդան Պետրոսյանին ձերբակալել են անօրինական, որ նախաքննական մարմնի հայտնի եղել Վարդան Պետրոսյանի գտնվելու վայրը, և դա ապացուցում ենք հենց որոշման, որը ներկայացվել է Վարդան Պետրոսյանի ձերբակալու մասին, որտեղ արտացոլված էր, որ 1 օր առաջ, այսինքն նոյեմբերի 4-ին, քնիչը զանգարել էր Վարդան Պետրոսյանի քրոջը և տեղեկացրել էր, որ Վարդան Պետրոսյանը գտնում է իրենց բնակարանում։ Դատախազությունը հակառակ փաստարկեր ներկայացնում, որ ամսի 4-ին, երբ որ զանգարել են իր քնոջը, քույրը ասել է, որ իրոք ընդունում են, որ տեղյակ են եղել Վարդան Պետրոսյանի գտնվելու վայրը, բայց քույրը մի նախադասությունը ներկայացրել է, որ թույլ չեմ տա, մուտք գործեք իմ բնակարան Վարդան Պետրոսյանին հարցակնելու։ Ներկայացված գրավոր ապացուցներով նման խնդիր քննիչը չունեցել, քանի որ Վարդան Պետրոսյանը ըստ գրավոր ապացուցների առաջին անգամ հրավիրվել է հարցակնվելու ամսի նոյեմբերի 4-ին, սակայն ծանոթ հարցակնության օրանշվել նոյեմբերի 7-ը։
այսինքն քնիչը վայրել նշանակված է Կոտայքի մարզ Եղվարդ քաղաք։ Այսինքն քնիչը որևէ խնդիր չուներ, ամսի 4-ին գալ մտներ իրենց բնակարան, այսինքն նման փաստարկը իրավական ոչ մի հիմք չունի, բացի այդ, ես չեմ հավատում, որ կայտնվի մեկ իրավաբան, որ ասի, որ մարդուն կարելի է ձերբակալել հիմք ընդունելով քնիչի կազմած սղագրությունը, որտեղ ինքը իրանով գրել է, որ քույրը արգելեց մտնել իր բնակարան, ոչ այդ փաստաթուղթն է որպես ապացույց, ոչ էլ այդ հիմքն է որպես հիմք։ Իրականում քույրն էլ ներկայացնում է, որ նման բան չի ասել։ Ֆինանսական բուլկի հայտնի գործով անբաստանյալ Արթուր Անդրեասյանի առողջական վիճակը ծանր է։ Վերջինս առողջական խնդիրների պատճառով չի կարողացել պատասխանել առաջադրված հարցերին։ Կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանում դատավոր Գագիկ Պողոսյանի նախագահությամբ շարունակվեց հայտնի բուլկի գործով հերթական դատական նիստը։ Անբաստանյալ Արթուր Անդրեասյանը առողջական խնդիրների պատճառով չէր կարողանում պատասխանել դատավորի առաջադրած հարցերին, այդ իսկ պատճառով վերջինս պաշտպան համազասպուի Գրիգորյանը միջնորդություն ներկայացրեց դատաբժշկական փորձակնություն կատարելու համար։ Ըստ նրա անազատության մեջ գտնվելը բացական է ազել իր պաշտպանյալի առողջության վրա, նա դժվարությամբ է տեղաշարժվում ընկալում շրջապատը։ Չնայած գտնվում է դատապարտության հիվանդանոց գրակատարողական հիմնարկում, սակայն այս պահին ևս հարգելի դատարան, իմ պաշտպանյալի առողջական վիճակը շարունակում է լինել խիստ ծանր և չի դադարում կյանքի առողջության համար ռիսկային լինելուց։ Նա իր ներկայիս առողջական վիճակով ի վիճակի չէ մասնակցել դատական քննության։ Պաշտպանյալի կյանքի և առողջության իրավունքի պաշտպանության անհրաժեշտությունից ելնելով միջնորդում եմ պաշտպանյալ Անդրեասյանի նկատմամբ նշանակել դատաբժշկական փորձակնություն։ Մեղադրող դատախազ Աշոտ Երիցյանի կարծիքով ներկայացված միջնորդությունը ենթակա է մերժման։ Հանպաստան տեղափոխվել է հիվանդանոց երկրորդ բժշկական կենտրոն և հանպաստան բժշկ ստանալուց հետո բնական է լավացումով դուրս է գրել և տեղափոխվել է դատապարտել հիվանդանոց կենտրոն հիմնադրություն։ Այս անգամը կարծես վկայում է, որ հանպաստանի մոտ այսի հիվանդություն, որը զրկերն են դատակարգիստներին մասնակցելու կարողանակտակը դմրելու կամ այդ հիվանդությունը կարող է ազդել նրա կարողանակտակը դուրը կարող է ազդել նրա աճակա միջակայքի վրա, բժշկական հաստատությունը չի գտել և չի տեսել։ Կողմերի կարծիքը լսելով դատավորը գնաց խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու։ Միջդատանը որոշում կկայացներ Արթուր Անդրեասյանի փաստաբանը լրագրողների հետ զրույցի ժամանակ եւս մեկ անգամ պնդեց, որ անազատության մեջ գտնվելը կարող է խիստ բացասաբար ազդել վերջինիս վրա։ Արդյունքում այնքան է ծանրացել իմ պաշտպանյալի առողջական վիճակը, որ մի քանի ամսվա ընթացքում նրան պատգարակով տեղափոխել էին Էրեբունի հիվանդանոց։ Թեպետ մինչ այդ մենք բազմաթիվ պնդումներով ներկայացրել ենք, որ առողջական վիճակը շարունակում է ծանրանալ օրս տորե։ Անհապաղ բուժողություն ստանալուց հետո նրան այնտեղից տեղափոխել էին Նուբարաշեն, սակայն Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի բուժանձնակազմը հավանաբար տեսնելով, որ առողջական վիճակը դեռևս խիստ ծանր է, տեղափոխել էին դատապարտյալների հիվանդանոց։ Այս պահին ևս դատական նիստի ներկայանալու պետք չի բժիշկ լինել, ակնհայտորեն պարզ երևում է, որ առողջական վիճակը շարունակում է ծանր լինել։ Նա ի վիճակի չէ մասնակցել, անգամ հարցերին պատասխանել։ Ըստ պաշտպանի Արթուր Անդրեասյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը, քանի որ այն անհիմն է։ Մի պաշտպանյալը միշտ նշել է, անգամ գործունյութերից է երևում, որ այն գումարները, որոնք նա վերցրել է, մաս-մաս վերադարձրել է գումարների մի մասը, և անգամ գործով գլխավոր տուժող ճանաչված անձին ևս պարտքի դիմաց իր ավազի հանքն է տվել։ Մոտ մեկ ժամ տևած խորհրդակցությունից հետո դատարանը մերժեց պաշտպանի ներկայացրած միջնորդությունը, սակայն վերջինս հանդես եկավ մեկ այլ միջնորդությամբ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ իր պաշտպանի առողջական վիճակը ներկայում շատ ծանր է և նա ի վիճակի չէ մասնակցել գործով դատական ընտրությանը, միջնորդում գործունեությունը հետաձգել։ Այս անգամ կողմերի կարծիքը հաշվի առնելով դատարանը բավարարեց միջնորդությունը հաջորդ դատական նիստը նշանակելով փետրվարի 6-ին։ Հիշեցնենք, որ ըստ մեղադրական եզրակացության Արթուր Անդրեասյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա բուկմեյքերական գործունեությամբ և արտարժույթի առուվաճարկով զբաղվելու արդյունքում հայտնվելով փաստացի անվճարունակ վիճակում որոշել է Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում ղեկավար պաշտոններ զբաղեցնող գնդապետ Կարեն Պապակեխյանի, գեներալ-մայոր Ներսես Նազարյանի, վերջինիս որդու Երևան քաղաքում գործող Մոսկվիչ կախանութ
ընտանիքներից անտիսեփականատեր Արմեն Նազարյանի, ինչպես նաև նրանց ընտանիքի անդամների հետ ունեցած մտերմության ու դրանով պայմանավորված իրանձի նկատմամբ շրջապատում ձևավորված վստահության շահարկմամբ, խաբերության և վստահությունը չարաշահելու եղանակով ձեռնարկատիրական գործունեության մեջ ներդնելու և դրա դիմաց շահույթ ստանալու պատրվակով հափշտակել տարբեր քաղաքացիների առանձնապես խոշոր չափերով գումարներ, ձեռք բերել իրավունք նրանց անշարժ գույքի նկատմամբ։ Ոստիկանությունում կադրային փոփոխություններ են տեղ ունեցել։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով աշխատանքից ազատվել է ոստիկանության Շիրակի մարզային վարչության պետ Կարեն Բաբակեխյանը։ Ոստիկանապետի մեկ այլ հրամանով ոստիկանության Շիրակի մարզային վարչության պետ է նշանակվել ոստիկանության գնդապետ Վարդան Նադարյանը։ Հիշեցնենք, որ վերջինս մինչնոր նշանակումը զբաղեցնում էր ոստիկանության Կոտայքի մարզային վարչության պետի պաշտոնը։ Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի նախագահ Հարա Զորաբյանի որոշումներով դադարեցվել են Հրայրքի Շմիրյանի և Կարինե Ավանեսյանի փաստաբանական գործունեության արտոնագրի գործողությունները և դրանք ճանաչվել են ուժը կորցրած։ Որոշումների կայացման համար հիմք է հանդիսացել այն, որ Երևան քաղաքի Արաբկիր և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը փաստաբան Հրայր Քիշմիրյանին մեղավոր է ճանաչել առանձնապես խոշոր չափերով խարդախության համար դատապարտելով 1 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկման, իսկ փաստաբան Կարենե Ավանեսյանին նույն դատարանը մեղավոր է ճանաչել կրկին առանձնապես խոշոր չափերով խարդախության համար դատապարտելով ազատազրկման 6 տարի 6 ամիս ժամկետով։ Սոցիալապես խոցելի ընտանիքների համար 1 քառակուսի մետր գազի գինը մնալու է 100 դրամ։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը հանձնարարել է Հայաստանի Հանրապետության էներգետիկայի և բնական պաշարների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարներին պատրաստել կառավարության համապատասխան որոշում։ Կամո Ադամյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարության աշխատակազմի ղեկավար։ Կառավարության նիստի ժամանակգործադիրը հաստատել է արտադրության նախարարի ներկայացրած որոշման նախագիծը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաստատել է Մաքսային Միությանը և Բելարուսի Հանրապետության, Ղազախստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միասնական տնտեսական տարածքին անդամակցության նպատակով միջոցառումների ծրագրի իրականացման ուղղված գործողությունների ժամանակացույցը։ Դրա շնորհիվ յուրաքանչյուր նախարարություն և գերատեսչություն հստակ պատկերացում կստանա միջոցառումներին իր մասնակցության և դրույթների կատարման ժամկետների մասին։ Հունվարի 19-ի լույս 20-ի գիշերն Ադրբեջանից դիվերսիոն խմբերի ներթափանցման փորձի ժամանակ բռնկված փոխհրաձգության արդյունքում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում հակառակորդի կողմից ստացած հրազենային վիրավորումից մարտական դիրքում իր առջև դրված խնդիրն արիաբար կատարելու ժամանակ զոհվել է կրտսեր սերժանտ Արմեն Հովանիսյանը։ Նախագահ Բակո Սահակյանի հրամանագրով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության համար կրտսեր սերժանտ Արմեն Հովանիսյանը հետմահու պարգևատրվել է արիության համար մեդալով։ Զոհված զինվորի աճյունն ամփոփվել է Եռաբլուր զինվորական պանթեոնում։ Կառավարության նիստի ժամանակ վարչապետ Տիգրան Սարգսյանի խնդրանքով Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը պարզաբանում է ներկայացրել։ Առաջապես տեղեկացնեմ, որ հունվարի 19-ից 20-ի գիշերը հակառակորդի հատուկ ստորաբաժանումների կողմից կատարված դիվերսիոն գործողությունների անհաջող փորձից հետո և հակառակորդը կրեց կորուստներ, զոհեր վիրավորներ և հետ քաշվեց, իհարկե մեր դիրքապահ ծառայողների և կրտսեր սերժանտ Արմեն Հովանիսյանի հմբի գործողությունների շնորհիվ, անձնորացության շնորհիվ, Ադրբեջանի դիրքերում որոշակի լարվածություն այսօր կա, արտահայտված կրակոցներով և նաև որոշակի բուճապահար գործողություններով, քանի որ մտավախություն կա, որ մենք արժանի պատասխան կտանք, նաև որոշակի լարվածություն կա ոչ միայն Լեռնային Ղարաբաղի շփման գծում, այլ նաև Հայաստանի Հանրապետության հյուսիսարևելյան սահմանում արտահայտված կրակոցներով։ Այսօր իրավիճակը շփման գծում և մեր սահմաններում վերահսկելի է, մեր դիրքապահները իրենց խնդիրը կատարում են ամենօրյա զգոն ռեժիմի համաձայն և որևիցե մի մտավախություն չպետք է լինի մեր ժողովրդի մոտ։ Անհրաժեշտ է ապակտիականացնել քրեական օրենսգրքի 205-րդ հոդվածը։ Բիզնեսի ոլորտում իրավական խորհրդատու սեթրակասատրյանը մտահոգված է, ըստ նրա Հայաստանի բիզնես միջավայրը վտանգված է։ Եթե անբարեխիշտ տեսու չայցելի ցանկացած ընկերություն և ակտ կազմի, ապա բիզնեսի կառավարիչը հեշտությամբ կհայտնվի ճաղերի հետևում։ Նրան կմեղադրեն հարկերը, տուրքերը կամ պարտադիր այլ վճարումները վճարելուց չարամտորեն խուսափելու մեջ։ Իրավական ոլորտում բիզնեսի խորհրդատու սեթրակասատրյանը բարձրաձայնում է օրենքի բացերը։ Առաջնյութերին նախապատրաստում երկար ժամանակ, հիմա էլ միանգամից քրեական գործեր են հարուցում, եթե դու չես հասցնում դեռևս բողոքես, որ դու այդ նկարած ակտա եւ այլն, այնտեղ կարող է ասենք ընկերության բիզնեսի տնօրենը հայտնվի արդեն կալանավայրում։
Pastabani խոսքով անհրաժեշտ է ապակրիականացնել քրեական օրենսգրքի 205 հոդվածը, եթե բիզնեսի ներկայացուցիչները խուսափում են հարկեր վճարելուց, ապա չխուսափելու համար այլ մեթոդներ պետք է ներդնել։ Նրա կարծիքով անթույլատրելի է նաև այն, որ նախաքնության մարմինն աշխատում է ՊԵԿ-ի համակարգում, նրանք հստակ կարող են ուղղորդել։ Եթե մենք ստեղծում ենք բան, նախաքննական կոմիտե, բոլոր նախաքննական մարմինները հավաքում ենք մեկ կոմիտեում, բայց ՊԵԿ-ի նախաքննական մարմինը թողում ենք այնտեղ, որը ամենամեծ խնդիրներն է առաջացնում, այդ կոմիտեի ստեղծելու իմաստը չեմ հասկանում այդ դեպքում։ Սեթրակ Ասատյանի կարծիքով ՊԵԿ-ի և Էկոնոմիկայի նախարարության տարեկան հաշվետվությունների համեմատությունից պարզ է դառնում, որ մեր բիզնես միջավայրը տխուր վիճակում է հակառակ կառավարության որդեգրած քաղաքականության։ ՊԵԿ-ը պարտքերյան նախադեպ հավաքագրում է իրականացնել, սակայն ձախողվել են ներդրումները։ Հայտնի համալսարաններում սովորած բիզնեսմենները, որոնք փորձում են Հայաստանում ներդրում անել, դրանց բերել, խաբել այստեղ, ասել, որ մեր բիզնես միջավայրը լավն է։ Մենք doing business-ով 37 տեղում ենք, ուտակից բոլորի վրա համատարած քրեական գործեր հարուցել, ու սրանով հույս ունենալ, որ մեր մոտ ներդրումներ կլինեն, ժողովուրդ ջան, սա մեղմ ասած միամտություն է։ Սահմանադրական դատարանը կասեցրել է պարտադիր կուտակային համակարգի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 76-րդ հոդվածի և 86-րդ հոդվածի 3-րդ մասի գործողությունները, մինչև դրա սահմանադրական հարցին անդրադառնալը։ Նշենք, որ 76-րդ հոդվածը սահմանում է պատասխանատվություն պարտադիր կուտակային վճարները չկատարելու կամ ուշացումով կատարելու համար, իսկ 86-րդ հոդվածի 3-րդ մասը վերաբերում է մինչև 2014 թվականի հունվարի 1-ը կենսաթոշակային ֆոնդի կառավարչի ընտրության հարցին։ Ահա այն ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։